Այսօրվա առավոտը այս քաղցր տեսարանից եմ սկսում, բոլորիդ հրավիրում եմ սուրճի, նամանավանդ ես ուրախանում եմ, որ իմ առավոտվա սուրճը իմ սիրուն մոր հետ եմ խմում, այդ մի ուրիշ հաճույք ամ, այդ մի ուրիշ զգացողություն ամ, Աստված երկար ու ձիգ տարիների կյանք տա, այն էլ մեր ջազվեն, Աստված երկար ու ձիգ տարիների կյանք տա բոլորիս ծնողներին, մենք հարուստ ենք մեր ծնողներով։ Այստեղ լվացք եմ անում, այսօր էլ սպիտակների հերթն ա, այստեղ իմ նվերս էր, մաման դե չէր տեսել, մամային էլ ցույց տվեցի ու այսօր եղանակը մի տեսակ այս Իմ խմածն ասենց թողել եմ, մաման էլ բնավորության համաձայն, բերմա դնեմ ստեղ, ինչքան ուզում ասեմ, թող սեղանին չի ասմա, ամեն ինչ իրա տեղը իրա դերում։ Այսօր եղանակը, որ խնդրում եմ անձրև չգա, որովհետև մեր դռանը խնկի ծառ գյունում ջան, ասաց Ալեքսիս։ Այս վիճակն է, բայց անձրևն է կատ թմա, հեչ գլխի չենք ինչ անենք, որ ճիշտ անենք, այսենց, այսենց, այսենց մռթնած, արևը մտածում է դուզ գա թե չէ, բայց ես խնդրում եմ, որ դուզ գա, սենց էլի, այսենց վիճակ, Սուսանտոտ, բարելուս ուզում եմ քեզ տենամ, այս մեր գործը ժողովուրդ, այսօր սուրճի հետևից եմ եթում, այս վարպետներս եմ տանում հյուրասիրեմ, հետո գնամ այս ձևի վիզալնի պրովու դառնեմ ու գամ արդեն անցնեմ տան գործերից դրսում, փարքաստու եղանակը դզվեց, ընդեղ հենա աշխատում են, վերջապես կպրծնենք, հայաթս էլ կարգի կբերեմ ու լվացքս փռել եմ, այն մյուսն էլ միացրել եմ, գցել եմ, բայց արի ու տես, մոռացել եմ պտտեմ տեսակ, լավ հիշեցի, այս էլ էսա, թութոներիս էլ ազատ եմ, մեղք են, օպալա, օպա, կեշը չկա, շուստրի կեշա, շուստրի, մի խոսքով սուրճը չսարի, գնացի։ Նայեք էլի կեշան ու յաշան են իրար սիրում, կուտկուտիկս առանձին, հետաքրքիր է։ Միշտ նկատում եմ, որ այս երկուսն են իրար շատ սիրում, նենց հետաքրքիր է, ինչի հենց այդ երկուսը, այստեղ տեսնում եք, սենց տոպրակ եմ անցկացրել, ժողովուրդ թե չէ, սաղ տունս բմբուլ էր, որ արդեն ներվայնացնում էր, համել դեմքով ձեզ բարելուս ասեմ ոնց եք, ինչ կա չկա, ասել Ալեքսիս, մեր մոտ լիքը բան կա, լիքը, ու այն որ ասմա հերթով, շարքով, կարգով, հերթ կանգնած, հաջողություն ձեզ, գործերս իրար են սպասում, այսօր 2 անգամ արդեն իսկ կոֆե եմ խմել, բայց ուզում եմ նորից կոֆե, առաջինը մամայիս հետ եմ խմել, երկրորդը
հարևանուհուս ու այդ հարևանուհուս շատ եմ սիրում, շատ իր հետ մի քիչ տարիքով մեծ կին է, բայց հոգով շատ երիտասարդ է ու իր հետ այն որ ասում է իմ նեղորերի ընկերուհին ա եղել, հա դրանից չամաչեմ ու հենց տենց էլ ասեմ որ երազում է, ես որ ընքան լավ բաներ հիշեցինք, ինչ լավ բան է, լավ հուշեր ունենալը, իրան շատ էի սիրում, հետո որ միշտ մենակ էի մնում իրիկունները, սենց իրար հետ չպվում էինք, թեյ խմում, զրույց անում, հա, մեր լորվա բարբարով ասեմ, ու ես որ նեղվում էի, լացում էի, ասում էի ով Ես ոնց կլինի բամ երեխա ես ինքը միշտ ինձ հույսեր էլի տալիս բան, ինչքան ժամանակ էր, ստեղ չէր, նենց հեռախոսով թեթևակի շփվում էի, բայց որ խոսքի հետ նստեմ զրույց անեմ, չէր ելնում, չէր ստացվում, էտա այսօր ստացվեց, ասման նա հիշում ես, վերջերի ասմա հիշում ես, որ հղի էիր, հիշում ես այս պահը, հիշում ես այն պահը, սենց բաներ ասավ, պահի տակ մոռացել էլ էի, ասում եմ, վայ, այսուս անտոտ, ոնց ես դու այդքան է հիշում, ասում ոնց կարամ չհիշեմ, քեզանից շատ ուզում էի, որ դու անպայման մամա դառնաս, հետո դե Ալեքսս ծնվեց ու լիքը դժվարությունների մեջով անցա, չեմ ուզում այդ ասեմ էլ հերիքա, ասմա ուր են Ալեքսը, ուր ես Ալեքսը, ասմա, այ սենց տղա է, ասում եմ, գիտեմ, տենց, մի հատ տեստանակներից եմ առել, երեխեք լնմա սրանց օրիգինալը, լնմա սրանց պատենտը, հուսամ սա օրիգինալն առնելու, չգիտեմ, առանց սրանց մի տեսակ սովորել եմ ես սղոց տանակներին, ու ուզում եմ, որ միշտ լնի տանը, ենքան հուշերի գիրկ գնացինք, հարևանուհուս հետ, որ էլ ասելու չի, շատ հավեսով ժամանակ անցկացրինք, հավեսով են զրից արինք, ու ինքը գնաց իր ատուն, որից հետո ես էլ լվացքս փռեցի, ու հետո արդեն կարպետներից կոֆե դրի ու ինչ արի, երկու դրսում խանութային գործեր ունեի, այդ արեցի, հիմա էլ ասի, հա, Ալեքսես որ գնում է խանութից օգտվում է, պահկա իմ ասած չափը անցնում է, մի խոսքով գնացի հարց ու փորձ արի, վաճառողն էլ ասում Այանն այդ ինչքան է Ալեքսն ազդվել, որ իրա պապան գնացել է, ասում եկավ, ասավ գիտես, որ իմ պապան գնացել է, ասում անենց խղճում լծվեցի, ասում ինքն ընքան տխուր ասավ, ինքն ընքան նեղված ասավ, գնաց հա փաստորեն, ասում եմ դե հա, տենց է ստացվում, հիմա ժողովուրդ ում աչքին ոնց երևում է, բայց որ ասում է իմ տեսած գելեին զուտի, դասուտ ասած բան չի, ու ես հո գիտեմ, որից հետո է, ես հո գիտեմ մեր ապագա պլանները, շատ գործեր ունենք անելու, դրա համար էլ իմ ամուսինը ճիշտ է տարիքով մեծ է, բայց դեռ մի խոսքով ծնողների առաջ պարտականություն ունի անելու, շիրմաքարերի հետ կապված, մի խոսքով էլի ուզում է ձևափոխի, վերափոխի, իրա սրտով անի, տեսնենք ոնց է ստացվելու, տեսնենք, մեր շինարարական գործերը այսքանով ավարտելու ենք, այս պերեգրիտ կոչվածով, հետո սպասեմ
լիքը թղթաբանություն կա, եկեք գիտեմ ասել եք ես ինչ ես անում, եկեք ցույց տամ, այս անգամ առանց լվանալու եմ լցնել, որովհետև այն հին թվերին, որ մեր տատուպապերը առանց լվանալու են կերել, ինչ ա եղել, ոչ մի բան, այս քիչ էր մնացել, ասի լցնեմ, սիրելի հետևորդներ ջան, ու որ դուրս գամ այս քաղաքում խանութներ կա, գիտեմ էլի, որտեղին այն սրտով, դրանից նորից կառնեմ, կբերեմ, կլվանամ, կչորացնեմ ու օգտագործեմ, գիտեք չէ, որ պնդուկի մեջ լիքը սելենիում կա, շատ օգտակար էլեմենտ է, մանավանդ երեխեքի ուղեղի զարգացման համար, ընկույզես այսքանն է մնացել, շատ համով ընկույզ էր, շատ դուրս եկավ այդ ընկույզը, ես էլ մեղքս ինչ թաքցնեմ, ես նուշի սիրահար եմ, ընկույզը երբևիցե փորձել եք չամչով, ես իրանց իրար հետ եմ լցնում, արտակալ քամով է ստացվում, հլա փորձեք, վստահ եմ, որ կհավանեք, ես նուշի սիրահար եմ, սիրելի հետևորդներ ջան, նուշն եմ շատ սիրում, ընկույզ չունեն, պնդուկ չունեն, նուշն էլ այսքան մնաց, դեռ օգտագործեմ, այս ինչա, այս լոբիա, սենց, հիմա կափարիչը դրացել էի, կափարիչն էլ տնեմ, այս պահին չեմ ուզում ոչ մի բան, ստեղել մի երկու անանասի չիր, խուրմա, տենց բաներ ունեմ, այդ կինը մտքերս տարավ հետ, հայ գիտի, հա, մի 15-18 տարի հետ գնացի, ու լիքը լավ բաներ հիշեցի, այսօր 100% մազերս կվանալու եմ, որովհետև այսօր ոտքան էլ գող չունեմ, երեկ չստացվեց, երեկ պատրից դուսել եմ շատ բաներ արել, դրա համար չստացվեց, այսօր կսպասեմ Ալեքսիս տուն կգա, ինքը իրա համար, իրա հեռախոսով կբզբզա, ես էլ հանգիստ խղճով կգնամ, կլվանամ մազերս, բաժակներս ցույց տվի մորս, հավանեք շատ հավանեք, շատ դուրն եկավ, մի խոսքով էլի, իրոք դուրեկան էին շատ լավն էր, ստեղ քրիզանթեմս շտոտը սկսում է փոլանալ, էլի քրիզանթեմ ասի չէ, չիկլամեն պետք է ասեմ, ու չգիտես թե ինչի ես քրիզանթեմ եմ ասում, ես ալ եթե երեկվա նմանորներ, էլի նորից ուխալ կոֆես եկավ, էլի նորից դուր պատուհան բացելու էի, այս թութակներ էի, սոր ինձ ներվային ասնում են, ժամը 6-ից այս ձենն ամեր տանը, ուզում ես ծածկի, ուզում ես բաց թող, իրանք որ ուզում են ծվծվում են ու մի օր վերուտ ուտում,
այստեղ էլի քաղցր տոպրակ եմ գտել ամուսնյակից բերած կոնֆետների մեջ եկեք հատով ցույց տամ, հա, էդ էլ Ալեքսն ա գնում բացում, տենեմ որը դուրը գալիս ա, էդ էլ հետը տանում ա պերերիվ, դպրոց, դրան զուգահեռ էլ գնում բուֆետ, ես չեմ մեղվում, թող գնամ, ուրեմն առավոտը բերեց, ասում ա մամ ես կարամ տանեմ, ասում եմ դու տես, ինչ կուզես, ոնց կուզես, են էլ տա, մեկ էլ նայում եմ, այս կոնֆետները շատ սիրում եմ, համ այս տիպը, համ Բաբաևսկին, շատ եմ սիրում, ինձ թված Վայրբերիսից պատվերն եկավ, են էլ չէ, էլ ինչ կա այս քաղցր տոպրակի մեջ, որ շատ եմ սիրում, ես էլ եմ շատ սիրում, հլա ասեք տեսնեմ, ես էլ եմ շատ սիրում, շատ եմ սիրում, էլ որն եմ սիրում, այսով է, խրուստայլնեյը օժևը, սա այդքան էլ չէ, ինքը սենց հա, մեջն էլ այս հենց, հալվայատիտի չեմ սիրում սրան ես, մեղտս ինչ թակցնեմ, դե սրան ով չի սիրի, էլոպա, Ալեքսիս սրան չա սիրում, այսօր մի մեծ բուր տարել ա հետը, մեկ էլ ինչ տարբերություն ընդեղի թե ստեղի կա, ստեղ էլ կա, բայց եկեք ես սրան բացեմ էլի, սիրում եմ, և մանավանդ սրանց Բաբաևսկիները շատ եմ սիրում, շատ համով են, էսա կասեն, ու դուք նիհարում եք, եղեք չի կարելի ամեն ինչից կտրվելով նիհարել, ուղղակի ամեն ինչ չափի մեջ պետք է ուտես, մի պարզա, որ ես ես մի մեծ կոնֆետը իրանորում չեմ ուտի, օպա, բայց այսենց կկիսեմ ու կուտեմ, տիլ համով, են էլ հետը, սա չդարավ կոֆե, սա դարավ չայ, հլա գրարումներում կգրեք դուք որն եք սիրում, որը կնախնդրեիք, շատ համով է, դեռ չեմ հավատում, որ այս պերեգրիպը համարյա թե պրսնում ենք, որովհետև չգիտես թե ինչի մեր գործերը միշտ ցկցկվում են, միշտ, թե ինչի համար չգիտեմ, ես Ալեքսը տուն կասելու մամ ինչ եմ ուտելու, ու մամը դեռ այսօր չեմ կարող նենց կենտրոնանամ, որ խոհանոցային էջում ստել ինչ-որ մի բան նկարեմ, ու պասիվ չմնա, բայց այսօր արդեն ամսի 2-ն ա, ու ես դեռ ոչինչ չեմ տեղադրել էդ էջում, այդքան մի բան, համով էր,
բաժակներս տարել եմ վերև, մտածելով, որ նոր խոհանոցից որ լինի, լրիվ սպիտակ, լրիվ նոր։ Տեսնեմ կլինի, տենց բան թե ոչ։ Այ այսօրվա օրս էլ այս ձևով սկսվեց, ես մտքերով դեռ հին հուշերում եմ, հին օրերի երգում եմ, որ հետ հայացք ես նայեմ ու հիշում հին օրերը։ Ես խմեցի իմ սուրճը ու այսօր իրոք վերջ, որովհետև չարաշահելը հեչ պետք չի։ Հիմա վեր կենամ, երեկ գնել էի էդ պեղվոլը չեն, սևը, սևաշորերի ու տաբատները չորանալուց հետո ես նորից նկատեցի այդ սև գծերը, այդ սպիտակ գծերը ու շատ նրվեցի, հմի մեքենայի մեջ դա էի լցրել, որ առանց ոչինչի մի հատ լավ լվացվի, այդ սպիտակ կետերը դուրս գա, հուսամ դուրս եկած կլինի, տանեմ, փռեմ, չորանա ծածկի տակ, որ տեսնեմ ինչ եմ անում, երեկ գնացինք թղթաբանությունից հետո, ասեցի մտնեմ ընկեր Գայանեից մոտ, տեսնեմ ինչ կա չկա, ոնց է, համել ասեմ, որ մենք արդեն ուզում ենք էլի գանք երգի, մեր պապան գնացել է, դե իրան ասել է, ամուսինս կա գնա, որ 2.5 չգնենք, գիտե երեխեն չէր գնալու, որ պարապունքը տեղին արժանանար, նայում եմ չկա, զանգեցի չկար, մի տեսակ հասկացա, որ ուրեմն ինչքան ինքը շատ է զբաղված, որ հետ էլ չզանգեց, այսօր առավոտը մամայիս հետ կոֆե եմ խմում, մեկ էլ զանգում է նա այդքան ասում է շատ զբաղված եմ, մեծ համերգ եմ պատրաստվում, դրա համար եկեք մյուս շաբաթ, ասեցի դե լավ, այս շաբաթ էլ ուրիշ գործեր ունեմ, պահը կգաք իմանաք, ուրեմն այդ գործերս տեղափոխեցի այս շաբաթ, որ ինչ ասեմ, մյուս շաբաթվանից արդեն լրիվ տրամադրվեմ Ալեքսիս, երեխեք, այս սկուտեղով, որ սուրճ եմ տանում, ջազվեմ էլ են համարյա թե այս տիպի սկուտեղ բերեմ, մի քիչ նեղ, մի քիչ ավելի երկար, սրճեփը դե ջազվեն, նա գիտեք, ջազվեմ էլ են այդ ձևի սրճեփով բերեմ, ուղղակի փոքր մի բաժականոց սրճեփա, ու գիտեք, քանի անգամ օգտվել եմ, ինձ լավ եմ զգացել, Քրիստինեիս հետ էլ եմ գնացել, այսօր սենց մորս հետ կոֆե եմ խմում, ասում եմ աստված իմ գարակ չի լինի նենց, որ ես մի անգամ ուղղակի մորս համոզեմ գնանք Երևան, միացիոն հավեսով որ ունենանք, ջազվեմ մի բաժակ սուրճ խմենք, մի տեղ մի կտոր հաց ուտենք, մի հավես բան էլ առնենք ու տուն գանք, սենց մտքերս զանգել ու մտածում եմ, տենամ մորս կարամ համոզեմ, համարչևում իրացն ընձյանորնա, մոտենեմ, համել, ինձ էլ վարակույր, ծածկոց, գիտեք, տենց բաներ ա պետք, ասում եմ մորս, ասեմ արի գնանք ընկերովի համընտրություն անենք, համել մի տեղ մի կտոր հաց կուտենք ու հետ կգանք, հլա տենամ ինչ կասի, հուսամ չի մերժելու, տենանք, շաբաթն ուրբաթից շուտ կգա, թե ուրբաթը շաբաթից,
Ու մի խոսքով էլի, այս հենց խառը մտքերի եմ, դրա համար այս մեր թևումս մեկ ուզում էի ու բորկա կոչված անեմ, ասում եմ հլա թող սպասեմ, մամա այս ծնունդն էլ անցնի, մի հատ հասկանամ ինչ եմ ուզում, ու արդեն կերևա, բայց կուզեի երեխու գործեր էլ ունեմ անելու, կուզեի այդ 3 պատրվակը միացնեի իրար ու գնայինք դեպի Երևան, տենանք ոնց կլինի, այդքան բան, հիմա վեր կենամ, տեսնեմ ինչ եմ պատրաստում ու որտեղ ենք իրար հանդիպում, սիրելի հետևորդներ ջան, բայց մտքերով լրիվ ուրիշ կողմերում եմ, տեսնենք ոնց արնելու, ով էր գրել, որ ամուսինդ գնաց ծիծաղդ հետ տարավ, չէ, չկա տենց բան, բոլորս էլ տխրում ենք, բոլորս էլ նեղվում ենք, հետո էլի վերադառնում ենք իրականություն, նորմալ երևույթ է, նորմալ ձևով շարունակում ենք ապրել ու մտածել վաղվա օրվա մասին, սենց ասեմ։ Հիմա ես գնամ իմ գործերով դուք էլ ձեր, որովհետև ես Ալեքսս կգա ու ես դեռ պատրաստի ոչինչ չունեմ, հետո տեսնեմ որտեղ ենք հանդիպում, գնացի։ Այստեղ ես ասում եմ Ալեքս ջան, բարելուս, այս են սիրուն է հագնվել։ Ոնց եք լավեք, մենք էլ ենք լավ։ Ասա ոնց եք ու վсё։ Ոնց եք։ Էլ չասես մենք էլ ենք լավ, իրանք տենում ենք ես։ Ինչ կար դպրոցում Ալեքս։ Ինչ լավ գրեցի։ Ապրես։ Եկատուն։ Տենստի։ Այստեղ էլ տեսնում ենք այս են իրավիճակ, իմ ավանդական պոլիփայտը, քայլելու իրավունք չունենք, քանի որ այսենց համովություն ենք ուտելու, եկեք համեցեք, համով հաց ուտենք թութոների ներքո, ձայների ներքո, վերցրի Սուսանտոտ։ Ուրեմն մեր մոտ երեկոյան կողմերնա, Ալեքսիցը շատ գոհ եմ, ինքը արդեն զբաղվում է նորից իր հեռախոսով, մի քիչ կարդացել ենք, գրել ենք, մի խոսքով ուզում եմ տեսնեմ ժամը քանիսն է, օրիցել եմ շատ գոհ, 7-ից 20-ը պակաս, ուրեմն կեսօրից սկսեց եղանակը փչանալ, ես ասի էտա վсё, պերեգրիտը չի արվի, բայց հենա տեսնում եք, չէ, որ մի մասն արեցին, ցելոֆան փռեցին, մարդես էլի, որ չփչանա, ու ուրիշ գործ ունեին, գնացին, ես նեղվեցի, ասում եմ, օֆ է, իմ գործն ես ինչ դժար ալնեմ, առաջ չի գնում, բայց մի անձրևը կչացել է, սենց ասած շաղ է գալիս, ինչքան ուզում է շաղ ու ինչ գամ, իմ հատակը պետք է այսենց թայլի, ես սիրում եմ, այնա վերջի ցեխն եմ բացում, հիմա, ու այնա բալկոնի պերեգրիտն են լցնում, տակից կատկթմա, պատերս կեղտոտում, չգիտեմ ինչ անեմ, Ալիք, որ ջուր լցնեմ սրա վրա կպչանա, այս ցեխի լաքեքի վրա պատը կպչանա, հա, ասում էի ջուր բերեմ ավիլով տենց բան անեմ մաքրվի, հա, կլղոզվի փաստորեն, լավ չի,
սենց գեդինը խոնավ պահմա, բայց տենց սելաֆել չի էլի, էս էլ դե իրա ջրերն ա կատկթում։ Ինչ դժվար աշխատանք ա, չէ՞։ Մոտեցնեմ։ Խոսքը։ Ես մի ծաղիկս բերել եմ ստեղ, որ սիրուն էր մի։ Ալեքսս էլ սովոր ա, որ ստեղ կախի, մոռանալով, որ իրա պապան այս են սիրուն կախիչներ ա սարքել ստեղ։ Սենց սրանք եմ լվացել, դրել տեղ, այս էլ տանենք տուն էլի, կոֆե սիրող մարդը ուրիշ ալնում, հզորով չի, այսօր կոֆեի պլանը ոնց են ասում, գերակատարել եմ ու հերիքու բավականա, եղանակը ոչ թե կոֆեի ա, այլև թեյի, սիրելի հետևորդներ ջան, սենց բաներ, թութոներից ծածկել եմ, որ Ալեքսի հետ հենց սկսեցինք կարդալը, իրանք էլ ստեղից էին դամ պահում, ասի լավ էր սրանց ձայնը գոնե վերացնեմ, որ իմ բալայի ձայնը լսեն, այսպիսի բաներ, հիմա տեսնեմ, երևի մի բաժակ չայ խմենք, ինչև մամաս կգա, այստեղ ես ձեզ ասում եմ, տադամ, օրը մտնել եմ, տեսակ, որ այս ինչ էր, այս էլ են աղվամազերը պաստով են, այսքան երկար էլ ա, տեսակ, որ, ոյ մայրիկ ջան, եկել էին պրծանք պերեկրիտ կոչվածից, սիրելի հետևորդներ ջան, մի հատ մեծ գործուբեր, թութոներիս էլի փակել եմ, կարդում էինք, տենց էլ մնացել ա, ով թող մնա, ինչ անեմ, ու էտա պրծանք, շնորհակալ եմ քեզ Տեր Աստված, որ այդ մի գործից պրծա, իրոք պրծնելու պես պրծա, ընթացքը ինչ եմ անում, մազերս ճիշտ ա եղանակը խոնավ էր, էս էր, են էր, բայց թե հարդարել եմ, որովհետև արդեն չեմ սիրում, որ երկար մնում ա տենց, ու իբր դուս էինք գալու, Ալեքսիս հետ GS գնանք, պետր անելու, բայց թե չեղավ, որովհետև Անդրևը խանգարեց, մարդիկ էլ տանը, դրանը ավելի ճիշտ, մի խոսքով, սենց տնական օր եղավ իմ համար, հետո այս ընթացքում ասում եմ, չէ նոր ծանոթներ, մեկ էլ խոսքի օրինակ նստած եմ գտնեմ, SMS ա քեզ գալիս, մարդիկ ուզում են շփվեն, ծանոթանան, ես էլ գիտեք, որ տեսակով շփվող մարդ եմ, եթե ժամանակս ներում ա, իհարկե փորձում եմ, շփվում եմ, ծանոթանում եմ ու լավ է զգում մեզ, Հենա այսօր այդ օրն էր,
Հիմա երեկոյան կողմա էսա մաման կգա Այս կիսաֆաբրիկատներ ունենալը փրկություն է որ չես ուզում ոչ մի բան անես Կեր ասում ես լավ մառազիլ կմի բան կդնի կբացեմ կսարքեմ Այսօր կիսաֆաբրիկատների օր եմ հայտարարել աչքիս Էլի SMS Instagram-ով Իմ ծանոթներից ու շփվեցի նոր ծանոթներ ձեռք բերեցի Պատկերացնում եք մարդ ունի 5 երեխա ու իրոք հերոս մամա կոչվելու իրավունք ունի, չէ՞ այդ կինը Երեկվանից մեղքս ինչ թաքցնեմ, մտածում եմ ուղիղ եթեր անեմ Մտածում մեկ էլ նայեմ մերոնք զանգեցին, վայ, ասի 1000 հատ ուղիղ եթեր էնի, այս մերոնք զանգը թողամ, թե ուղիղ եթեր եմ անում, են շփվեցի, հիմի այսօր էլ մտքումս կա, որ ուղիղ եթեր անեմ, հլա տենամ կստացվի, թե ոչ Այդտենց Այնպես որ դեռ մտածում եմ Անեմ եթեր, չանեմ եթեր Սենց բաներ Սա մայրս կա Եկ չէ մամայիս հետ ժամանակ անցկացնենք ու հետո արդեն եթերի պահը կհասկանամ էլի անել թե ոչ Սիրելի մեր ջան ասենք թե եմ ուզում մի հատ էլ թե դնեմ, բայց սրա աղա քիչ էր, եկեք մի քիչ էլ աղլեցնեմ ու ոնց եմ ուրախացել, որ պրծանք պատը կեղտոտվեց, ես մտածում էի, քանի հետքերը թարմամ, ջուր բերեմ, տենց ավելով ցողեմ, են էլ ալիքն ասմա տենց ավելի կլղոզվի, կսպասենք կչորանա կտորով երևի կամ չգիտեմ քերելով, տենանք, քերելով էլ մտածում եմ կխազվի, տենց կվերացնեմ, կմաքրեմ, կարևորը ու աստված ջան կսպասենք շարունակությունը ոնց լինի շարունակությունն էլ գիտեք ֆինանսից է կախված տենանք ոնց կլինի ինչ կլինի աշխատել է պետք ստեղծել է պետք դրա համար ասում եմ աստված ջան մեզ առողջություն տուր աշխարհին էլ խաղաղություն կփորձենք էլի կստեղծենք էլի մեկը ամեն ինչ սենց մի անգամից ոչ մի անգամ չի լինում լինում է բայց ոչ արդար քրտնիքով ապրող մարդկանց համար է դա լինում մեկ-մեկ լինում է որ օդից այդ էլ ոչ մեր համար ուզում եմ տենամ սրանք ես ինչ են անում նայք Յաշան ու Կեշան էլ է իրար հետ քան հետաքրքիր է իրանք միշտ են իրար հետ այդ տենց բաներ
Շատ հավեսով իրանք իրար հասկանում են։ Ովքեր են սիրում այս արմավը։ Ամեն թռիչք է ծնվուր, ամեն թռիչք է։ Շողքի մեջ ոնց է, չէ, շորից գծեր ներևը, սիրում եմ գծավոր շորեր, մեզ կսինչ թակցնեմ, շատ եմ սիրում, չափից շատ։ Երևի հենց դրա համար էլ առել եմ, բայց ոնց եմ սևի հետ առել, այ դա չգիտեմ։ Իդեպ գրառումներում շատ էի գրել, Անահիտ ջան, շորդ սազում եմ, շնորհակալ եմ, որ այդքան ուշադիր եք ու այդքան հենց ամեն ինչում հետևողական եք, շատ շնորհակալ եմ։ Գծերով շորերը իմ սիրած շորերից մեկն է։ Մի նայեք շողքի մեջ, չքան սիրուն է, չէ, նաև հավաք, սիրուն, կոկիկ, մաքուր, մի խոսքով։ Սպասենք մամա շաշկա։